Cabujacan Hamarmic Clinican, Spasar Kuma Mankuchan Amena Hotseli Humba Vahasaki Yerehanerin, Zeroich Mektareka Naev Noratin, Covid Tasne Inov, Hivant Yerehanerin Mer Bajan Munka, Kazmovata Yerko Masit Erko Goti Uneng. Մի գոտին այդ կարմիր գոտինն է, մյուս կանաչ։ Կարմիր գոտիում ընդունվում են նոր հիվանդները, նոր երեխաները, որոնք ունեն կասկած կովիդի։ Օրինակ, կոնտակտ կովիդով հիվանդ էր մարդկանց հետ, մեծերի հետ, երեխաների հետ, նաև կատարալ երևույթները, բարձր ջերմությունը և այլն։ Եթե մենք տեստավորում ենք հետ երեխաներին և ստանում ենք COVID բացասական պատասխան, իրանք տեղափոխվում են կանաչ ձոնա և շարունակում են իրանց բուժումը։ Պետք է ասեմ, որ երեխաների մայրիկները շատերի մոտ նաև ձիագնոսվում է COVID հիվանդությունը, իրանց արդեն զննում է թերապևտը, մեր պրոֆեսոր Այվազյանը, և եթե պետք է, իրանք էլ են ստանում համապատասխան բուժում։ Նշեմ, որ կես տարվա կտրվածքում մենք վախացակի COVID-19 SARS-2 հիվանդությունով բուժել ենք մոտ 180 երեխա, որոնցից ընդամեն 10%-ի մոտ նկատվել է ծանր հիվանդության ընթացք, ծանր թոքաբոր, բրոնխիոլիտ և ռեակտիվ թրոմբոցիտոզ։ Ամբողջ աշխարհը, գիտեք, հետազոտում է կլինիկական և էպիդեմիոլոգիական առանձնահատկությունները այդ հիվանդության, բուժումը և ուրեմն պրոֆիլակտիկան։ Բավականի ակտուալ և շատ կարևոր հարցը դիմադրողության հարցն է, այսինքն հիվանդությունից հետո սպեցիֆիկ դիմադրողություն, սպեցիֆիկ իմունիտետը լինում են երեխաների մոտ, թե ոչ, ինչ քանակությամբ, երբ սպեցիֆիկ հակամարմինները արտադրվում, ինչ տևողության։ Մենք լինելով համասարանական կլինիկա նաև զբաղվում ենք գիտական աշխատանքով և փորձում ենք պատասխան տանք այդ հարցերին։ Պետք է ասեմ, որ արդեն մենք որոշում ենք հիվանդությունից հետո երեխաների մոտ սպեցիֆիկ հակամարմիններ և այդ սպեցիֆիկ հակամարմինները համասարանում մենք որոշում ենք անվճար։ Արդեն առաջի փուլում կարող ենք հաստատենք, որ երեխաների մոտ ձևավորվում է սպեցիֆիկ իմունիտետը, սպեցիֆիկ հակամարմինները, ուրեմն բարձր, բավականի բարձր թվով հայտնաբերվում են մեր փոքրիկների մոտ։